Հայաստանի Հանրապետությունում Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանության եւ Հայաստանի Հանրապետության աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարության հետ համագործակցության շրջանակներում, ինչպես նաեւ Էմիրատական Կարմիր Մահիկ Բարեգործական Կազմակերպության ֆինանսական աջակցությամբ իրականացվեց Ձմեռակացի Բարեգործական Ծրագիր Շիրակի մարզում։ Մարդասիրական օգնության ծրագրի շրջանակներում մարզի շուրջ 350 անապահով ընտանիքի տրամադրվեցին ձմեռային վերմակներ եւ էլեկտրական տակացուցիչ սարքեր։ Նշենք նաև, որ նախագիծը կրում է ամենամյա բնույթ եւ իրականացվում է աշխարհի տարբեր երկրներում։ Մարդասիրական ծրագրի ընթացքում արդեն իսկ օգնության արկղեր են տրամադրվել Գեղարքունիքի եւ Արմավիրի մարզերի շուրջ 500 անապահով ընտանիքների։ Առաջիկա օրերին նախատեսվում է մարդասիրական ծրագիրն իրականացնել Արագածոտնում, Վայոցձորում եւ Սյունիքում։ Ընդհանուր առմամբ ծրագրի շրջանակներում մարդասիրական ծանրոցներ կտրամադրվեն ավելի քան 1350 անապահով ընտանիքների։ Արաբական Միացյալ Էմիրությունների կողմից տրամադրվող մարդասիրական եւ բարեգործական օգնությունները երկրի արտաքին քաղաքականության հիմնակարն են, որոնց նպատակն է թեթևացնել մարդկանց դժվարին կենսապայմանները։